Իրանում ու Իսրայելում բարեբախտաբար հայերի մեջ զոհեր կամ վիրավորներ չկան։ Իրանի Հայդատի հանձնախմբի նախագահն ասում է, որ ամբողջ գիշեր հետևել են, թե ինչպես են գլխների վրայով բալիստիկ հրթիռներ թռչում։ Ոչ մի ռմբակոծություն քաղաքի կենտրոն հատվածում, որ հատկապես հայաբնակ է, չի գրանցվել, խուճապ չկա առաջմաս եւ ընթանում է նորմալ կյանքը։ Մարդիկ դուրս են եկել, արեստուր են անում, հանդարտ ամեն ինչ։ Իսահակ Հունանեսյանն ասում է, հայ համայնքի ղեկավարությունն այժմ ավելի շատ մտահոգված է Հայաստանի վիճակով։ Ամեն պահ կարող է Բաքուն արդից օգտվել Իրանի թույլատման դեպքում, ագրեսիա գործադրել Սյունիքի վրա եւ մենք ոչ ենք անում գոնե Հայաստանի քաղաքական դաշտին եւ իշխանությանը զգոն լինի եւ գոնե ռազմական բարձր մակարդակ բարձրացնի բանակը։ Ավիահարվածների պահին Իսրայելի բնակիչները հաշված րոպեներ ունեն ապաստարան իջնելու ու պատսպարվելու համար։ Վտանգի մասին հաղորդագրություններ են գալիս, միանում է տագնապի ազդանշանը։ Իսրայելի հայերը թիրախային հարվածների պահին մի քանի ժամ ստիպված անցկացրել են թաքստոցում։ 2 գիշեր է չեն քնել։ Տարածքները փոքր են, օդանավակիչներ չկան, խեղդվածք է եւ ժամերով ասենք լինում են դեպքեր, որ Օրինակ երեք շատ երկար ժամանակ անցկացրեցինք ռմբապաստարաններում մեր հարևանների հետ, երեխաներ, նորածին երեխաներ։ Իսրայելի գրեթե բոլոր շենքերում ռմբապաստարաններ կան, մետաղյա հաստ դռներով։ Թե ինչ է կատարվում դրսում, մարդիկ տեղեկանում են փողոցի տեսախցիկներից ռեալ ժամանակում։ Այդպես մնում ենք այնքան, մինչև նոր SMS ենք ստանում թիկունքի ծառայությունից, որ վտանգը անցել է, կարող եք վերադառնալ տուն, բայց եղեք ձեր ռմբապաստարաններին կամ թաքստոցներին կամ պաշտպանված սենյակներից ոչ հեռու։ Որքան կտևի պատերազմը, վերլուծաբանների կանխատեսումները հուսադրող չեն։ Մարդիկ ցանկանում են, որ այս մղձավանջը ավարտվի որքան հնարավոր է շուտ։ Խոսում են, որ մինիմում 2 շաբաթ սա կարող է տևել, օրինակ քիչ առաջ իմացա, որ եւս 2 օրով փակվել է օդանավակայանը։ Այսօր Իսրայելի ոչ մի օդանավակայանում ոչ մի ինքնաթիռ չես հանդիպի, ոչ քաղաքացիական, ոչ զինվորական։ Օդանավակայանները դատարկ են։ Հենց այդ պատճառով, որ երկու երկիր սահմանակից չեն, ես չեմ կարծում, որ սա շատ երկար տևի, գուցե մի քանի օրում ավարտվի, որովհետև նման պատերազմներ, որ օդային է լինում եւ հրթիռային է լինում, ժամկետ ունի, վերջապես երկու կողմն էլ այդքան սպառազինություն չունեն, որ կարողանան ամիսներ շարունակ օդային պատերազմ տանեն։ Իրանի ու Իսրայելի հայերը շունչները պահած են, հետևում իրադարձությունների ընթացքին։ Նրանց մեծ մասը Հայաստան գալու մտադրություն չունի։ Իզաբելլա Հովհաննիսյան, Էպիկենտրոն։